Դուք զբաղվում եք արտադրությամբ եւ ցանկանում եք ձեր բիզնեսը ընդլայնել միջազգային շուկա մտնելով? Ուրեմն Էկոնոմիկայի նախարարության եւ Գործարարության աջակցման գրասենյակի համատեղ նախաձեռնության արդյունքում Avenue Consulting ընկերության կողմից մշակված ուղեցույցը հենց ես համար է։ Բայց արտահանումը մեծ թղթաբանություն է, ես դրանից գլուխ չեմ հանում։ Ուղեցույցում կգտնեք ԵՄ երկրներ արտահանում իրականացնելու համար անհրաժեշտ պայմանները եւ պահանջները։ Քայլերը, որոնք պետք է ձեռնարկել արտահանումն իրականացնելուց առաջ, ինչպես նաև ուղղորդիչ փաստաթղթերը, որոնք անհրաժեշտ են արտահանման ընթացքի հետ կապված ռիսկերը նվազեցնելու համար։ Իսկ ինչպես ընտրեմ, թե որտեղ արտահանել իմ արտադրանքը։ Ուղեցույցում կգտնեք Հունաստան, Սաուդյան Արաբիա եւ Արաբական Միացյալ Էմիրություններ երկրների շուկաների վերլուծություն, գործընկեր երկրների միջև առևտրային համագործակցության առանձնահատկություններն ու կարգավորումները, ինչպես նաև արտահանումն իրականացնելու համար գործընկեր գտնելու ուղղորդիչներ։ Իսկ ուղեցույցները գտեք bso.am կայքում, հասնելով օգտակար նյութերի բաժին և ընտրելով բիզնես ուղեցույցներ։